Հոտարեր գրացի զբոսաշրջիկների կողմից Թումանյանի տարածաշրջանում ամենաշատ այցելված պատմամշակութային հուշարձանը Հաղպատի վանական համալիրն է։ Շուրջ 60,000 զբոսաշրջիկով սանահինում այցելուների թիվը նվազել է և կազմել շուրջ 18,000 զբոսաշրջիկ։ Այս ուսումնասիրությունները կատարվել է Թումանյան աշխարհ զբոսաշրջային գրասենյակի կողմից։ Զբոսաշրջիկների մի մասն էլ տարածաշրջան այցելում է մի քանի լեզվով թարգմանված «Կայք էջի շնորհիվ», որի այցելուների թիվը տարվա կտրվածքով արդեն հասել է 48,000։ Մի քիչ դժվար է ասել, թե գրասենյակի կողմից քանի զբոսաշրջիկ է եկել մարս, որովհետև շատ հնարավոր է մեծ թվով զբոսաշրջիկներ ուղղակի օգտվել են մեր կայքից ու եկել են լորի, առանց մեր գիտության։ Կապ ենք հաստատում տուր օպերատորների հետ, իրենց տրամադրում ենք տեղեկատվություն, քայլարշավների, տեսարժան վայրերի, փառատոների հետ կապված։ Եվ շատ հնարավոր է, որ նորից մեզ շրջանցելով գալիս են, այցելում են և հետ են վերադառնում։ Թումանյան աշխարհ զբոսաշրջային գրասենյակի գիդերի միջոցով այս տարի զբոսաշրջիկների 5 խումբ է շրջել Լոռիում։ Ընդունել ենք 50-ից ավելի զբոսաշրջիկ կոնկրետ գրասենյակում։ Դա շատ չէ, որովհետև ինձ թվում է, եթե մենք լինեինք օրինակ 25 Հաղպատ ճանապարհի այդ եզրին կամ մոտակայքում, ավելի շատ այցելություններ կունենայինք։ Գիտեք, որ գրասենյակը քաղաքի կենտրոնում է, որը այդքան շատ ճանաչված ու զբոսաշրջիկների կողմից այցելվող չի, որովհետև քաղաքում չունենք, կոնկրետ կենտրոնում չունենք տեսարժան վայրեր։ Գրասենյակում մշակվում է նաև փոքր ծրագրեր և ներկայացվում տարբեր միջազգային կազմակերպությունների։ Այս տարի օրինակ մեկնարկեց Քարեկամուրջից մինչև Մետալուրգ մարզադաշտ զբոսաշրջային արահետի ծրագիրը։ Ուսանողներ Ֆրանսիայից կամավորական սկզբունքով եկան, աշխատեցին։ Մի ուրիշ արահետի բարեկարգման ծրագիր մշակվել ներկայացվել է Ֆրանսիայի Մոնրոյ քաղաքի համայնքին, որոնցից դեռ պատասխան սպասում ենք։ Գրասենյակում շարունակում են աշխատանքներ տանել տարածաշրջանում 3 խոշոր ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Ռաֆտինգը հույսով ենք այնտեղ մեր ֆրանսիացի գործընկերները փորձում են մոբիլիզացնել և հայկական համայնքին, Սփյուռքը և տարբեր կազմակերպությունների։ Մենք փորձելու ենք մշակել ծրագիր, ներկայացնել Եվրոմիությանը, որ այդպես գոնե կարողանանք միջոցները ունենալ ռաֆտինգի ծրագիրը և ուձունի թռչունների և աղթալայի թանգարանի ծրագիրը իրականացնելու համար։ Թումանյան աշխարհ զբոսաշրջային գրասենյակը շարունակում է ակտիվ համագործակցությունը տուր օպերատորների հետ։ Հա, արտասահմանյան տուր օպերատորների մեջ ենք փորձում գործընկերներ գտնել, որ ուղիղ կապ ունենանք շրջանցելով Երևանը, մենք կարողանանք մեր գործընկերներ արտասահմանյան ունենալ։ Չէի ասի, թե շատ լավ է ստացվում այդ աշխատանքը, բայց դա ընդհանուր խնդիր է բոլորի համար, այդ գործընկեր գտնելու պրոցեսը, շատ բարդ պրոցես։ Ներքին զբոսաշրջության զարգացման ուղղությամբ իրականացվող աշխատանքները ևս նկատելի են։ Գրասենյակի կողմից կազմակերպվել է այցելություններ տարածաշրջանի պատմամշակութային հուշարձաններ, նաև Թբիլիսի։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։